Պետք չի նյարդայնանալ, պետք չի ավել որևէ բառ եւ նախադասություն ասել, երբ որ մարդը չի վճարում, վարորդը թող դադարեցնի երթևեկությունը եւ պահանջի, որ կամ վճարի, կամ ավտոբուսից իջնեն։ Եւ մնացյալ քաղաքացիներին խնդրում եմ աջակցել վարորդին այս գործում, որովհետեւ հերիք եղավ, բոլ եղավ։ Հերիք եղավ, իրոք չափը լավ բան է։ Ամեն ինչի մեջ փաթեթավորելով, չգիտեմ, ասենք, տեսնում ես այդ վիդեոները, նայում ես, երիտասարդ աղջիկներ են վերջին iPhone-ներով։ Ամոթ է, ժողովուրդ ջան։ Կամ ասենք մեծ մարդիկ են, երիտասարդ տղամարդիկ են, կանայք են, ինչ-որ միջին տարիքի, հələ մի հատ է իրավունքներից են խոսում։ Ինչ իրավունքից եք խոսում, սիրելիներս։ Ինչ իրավունք։ Միակ իրավունքը, որ այդ տեսակ մարդը ունի, ամոթից գետնին նայելն է։ Ինչ է նշանակում, եկել է նստել է, չի վճարում, հələ մի հատ էլ տենց հորդ-բորդ է գալել, ասում է, գիտեք, դու, ասում է, իրավունք չունես չքշես։ Դուք հələ խոսում եք։